Սիրանի արտահանման գործընթացը շարունակվում է։ Խոշորներից միջև շարքային գյուղացի լցվել են արտահանման գործընթացին։ Երևանում բացվել է տարածաշրջանում իր տեսակով եզակի թունակի միկատների որակի վերահսկողության լաբորատորիա։ Վնասատուների դեմ պայքարում գործի են դրվել ֆերոմոնային թակարդները։ Պարտանյութերը մի կողմից, թունակի միկատները մյուս։ Այս դեպքում բերքի համն ու հոտը չափի մեջ է գեղեցիկ։ Երևանում բացվել է տարածաշրջանում իր տեսակով եզակի թունաքիմիկատների որակի վերահսկողության լաբորատորիա։ Լաբորատորիան բացվել է Հայաստանում թունաքիմիկատների որակի վերահսկողության եւ դրանց մնացորդային քանակների նկատմամբ մոնիտորինգի աջակցության ծրագրի շրջանակում, որն իրականացվել է ՄԱԿ-ի Պարենի եւ Գյուղատնտեսության կազմակերպության կողմից կառավարության հետ համատեղ։ Ծրագրի նպատակն է հնարավորություն ստեղծել միջազգային չափորոշիչներին համապատասխան վերահսկել վաճառվող թունաքիմիկատների որակը եւ իրականացնել թունաքիմիկատների մնացորդային քանակների մոնիտորինգ գյուղատնտեսական արտադրանքի բարելավման նպատակով։ Այս լաբորատորիան ես շատ եմ կարևորում, որովհետև բոլորիդ հայտնի է թունաքիմիկատների եւ պարարտանյութերի շուկայում տիրող իրավիճակը, եւ որովհետև շատ հաճախ մեր գյուղացական տնտեսությունները բողոքում են թունաքիմիկատների որակից, որը մեծապես կախված է մշակվող մշակաբույսերի, ուրեմն որակի եւ ընդհանրապես արտադրության արդյունավետության բարձրացման հետ։ Մեզ թույլ կտա ստանալ գերճշգրիտ միջազգային ընդունված մեթոդիկաներով եւ սարքավորումներով հավաստի տվյալներ շատ արագ։ Դա արդեն մեզ թույլ կտա լիարժեք իրականացնել տեսչական մասին, բնականաբար սննդամթերքի անվտանգության պետական ծառայության լիարժեք իրականացնել իր օրենքով սահմանած տեսչական վերահսկողության հսկողության ֆունկցիաները։ Ընդ որում, ինչպես միջազգային ստանդարտների համահունչ, այդպես էլ Եվրասիական տնտեսական միությունում գոյություն ունեցող եւ գործող ստանդարտների համահունչ։ Հայաստանի Հանրապետությունում Հունաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Իոաննիս Տայսը հույս է հայտնել, որ գյուղատնտեսության նախարարության հետ համագործակցությունը այսուհետ եւս կզարգանա ու կընդլայնվի, իսկ գյուղատնտեսության ոլորտում իրականացվող ծրագրերը կգրեն շարունակական բնույթ։ Գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը թարմ պտուղ բանջարեղենի արտահանման գործընթացի կազմակերպման աշխատանքները դիտարկելու նպատակով այցելել էր Սպայկա ընկերություն։ Ընկերության սառնարանային տնտեսություններում նախարարը հետևել է Ծիրանի բեռնման գործընթացին։ Ընթացիկ տարին առանձնանում է Արադբերքով եւ ընկերությունը նախատեսում է մինչեւ տարեվերջ երապատկել արտահանման ծավալները։ Ընկերությունը արդեն իսկ արտահանել է 20,000 տոննա թարմ պտուղ բանջարեղեն։ Անցյալ տարվա համեմատ բավականին լավ առողջ բերք ունենք եւ մեծ քանակներով։ Այս տարի առնվազն կարծում եմ 20,000 տոննա Հայաստանից կարտահանվի, Ծիրանի մասին է խոսքը։ Առնվազն 1/3-ը նախատեսում ենք մենք արտահանենք այդ ծավալին։ Այնուհետև նախարարը մեկնել է Արարատի մարզի ներքին Դվին համայնք։ Ֆերմեր Գևորգ Նազարյանի Ծիրանի այգիների ընդհանուր տարածքը կազմում է 5 հեկտար, անձամբ է զբաղվում իր այգու բերքի արտահանմամբ։ Ինչի վերաբերյալ Ռուսաստանի Դաշնությունում արդեն կան համապատասխան պայմանավորվածություններ։ Ծիրանի բերքի քանակից ու որակից գոհ են։ Անցյալ տարի բերք ընդհանրապես չենք ունեցել։ Այս 5 հեկտարից ես քաղել եմ 3 հատ ծիրան։ Այս տարի մոտավորապես 60-ից 70 տոննա։ 5 հեկտար ծիրաննա, մնացածը ասենք դամբուլա, դեղծա, խնձորա, տարբեր կուլտուրաներ։ Նախարարը նաև Ջիրաշեն համայնքում էր, որտեղ 3 հեկտար հողատարածքում ծիրանի մշակությամբ զբաղվող ֆերմեր Գրիգոր Վարդանյանը հայտնել է, որ ակնկալում է արտահանել մոտ 10 տոննա ծիրան։ Սկզբից 100 դրամ, հետո 400 դրամ ընդեր գինը մեր համար։ Շատ ընդեր գինը։ Գյուղացիները կամաց-կամաց սովորում են եվրոպական դեղերին, մշակությանը։ Հետո միշտ մտածում են, որ ծիրանը պետք է արտահանվի Մոսկվա, որպեսզի իրան եկամուտ ստանան։ Երևանի շուկայում այսքան ծիրան հնարավոր չի վաճառել։ Անպայման դուս պետք է գա, դուս էլ գնում ա որակով ընդիր ապրանք։ Ինչքան հնարավորություն կա արտահանման պրոցեսը շարունակվելու է, որովհետև Ռուսաստանում պահանջարկը շատ մեծ է, հաշվի առնելով որ Ուզբեկստանում ընդհանրապես ցրտարվեց ծիրանը, այդ առումով վերամշակողներին էլ երևի տակը քիչ կմնա վերամշակման համար։ Ընդհանուր առմամբ գոհացուցիչ է ամեն ինչը։ Արարատի մարզում հատկապես բարձր բերք է սպասվում։ Այս տարի ամենաուրախալին այն է, որ մարզում 1000 հեկտարից ավելի հող է մշակվել լրացուցիչ, այս տարի հասավ 24,000-ի։ Բերքատվությունը բարձր է եւ որակական ցուցանիշները նորմալ են եւ մեր գյուղացին գոհ է։ Մի քանի օրից մթերող ընկերություններում կսկսվի Ծիրանի մթերման գործընթացը։ Նշենք, որ Արարատի մարզում այս տարի շուրջ 1000 հեկտարով ավելացել է ցանքատարածությունների մշակությունը, ներկայում մշակվում է մարզի վարելահողերի 91%-ը։
Ընթացիկ տարում Հայաստանից պտուղ բանջարեղենի արտահանման ծավալներն ավելացել են, եւ այսպես հունիսի 26-ի դրությամբ Հայաստանից արտահանվել է ծիրան 7040 տոննա, անցած տարվա 70 տոննայի դիմաց, կիրաս 1062 տոննա, անցած տարվա 339 տոննայի դիմաց, կաղամբ 9053 տոննա, անցած տարվա 1489 տոննայի դիմաց, լոլիկ 902 տոննա, անցած տարվա 32 տոննայի դիմաց, վարունգ 2400 տոննա, անցած տարվա 42 տոննայի դիմաց։ Բացի այդ, 2015 թվականի այս պահի դրությամբ արդեն արտահանվել է 909 տոննա վաղահաս կարտոֆիլ, 2014 թվականի նույն ժամանակահատվածի 485 տոննայի դիմաց, ինչպես նաև 2056 տոննա բող կուճակնդեղ, նախորդ ամբողջ տարվա 1030 տոննայի դիմաց։ Հայկական պտուղ բանջարեղենը հիմնականում արտահանվում է Ռուսաստանի Դաշնություն, Վրաստան, Բելարուս, Ղազախստան և Լեհաստան։ Լավ որակյալ բերք ստանալու համար բավարար չէ միայն մշակաբույսերին տալ այն ամենը, ինչի կարիքն ունի բույսը, հարկավոր է նաև մշակաբույսին պաշտպանել կարողանալ։ Խոսքը մասնավորապես վնասատուներից պաշտպանության մասին է։ Գյուղատնտեսական մշակաբույսերի արտադրողականության բարձրացման և որակի բարելավման գործում էական նշանակություն ունի նաև վնասատուներից ու հիվանդություններից պաշտպանությունը։ Ցավոք տարեցտարի դրանց տարածման արեալը մեծանում է և վնասակարությունը մեծանում, և դրա հետ մեկտեղ ավելի դժվարանում է պայքարի միջոցառումների իրականացումը, քանի որ տարիների ընթացքում դրանք դիմադրողականություն և հարմարվողականություն են ձեռք բերում։ Վերջին տարիներին բանջարանոցային մշակաբույսերի ցանկում ավելացել է նոր վնասատու՝ լոլիկի կամ մորմազգի ցեցը, որը լուրջ վնաս է հասցնում մորմազգի մշակաբույսերին։ 2014 թվականին բավականին վտանգ, այսպես վտանգ էր կանխատեսում, բայց ձեռնարկված միջոցառումների շնորհիվ հնարավոր դարձավ իրավիճակը դարձնել կառավարելի և խուսափել շատ լուրջ վնասներից, բայց և այնպես կար նաև որոշակի ուրեմն վնասներ արձանագրված։ Այս տարի նույնպես այդ վտանգը դեռևս պահպանվում է։ Ցեցը լուրջ վնասներ է հասցնում դաշտերին, խնդրի լուծման նպատակով ձեռք բերվեցին և տեղադրվեցին ֆերոմոնային թակարդներ, այն հնարավորություն է տալիս նաև որսալու առու ցեցերին կանխելով բազմացումը։ Երկրորդ տարին է արդեն կառավարությունը հրաշալի մի ծրագիր իրագործում, ֆինանսավորում է մորմազգի մշակաբույսերի ֆերոմոնային թակարդների ներկրումը և դրա տեղադրումը ամբողջությամբ իր հաշվին։ Ցեցն առավել մեծ վնաս է հասցնում ինչպես բաց դաշտում, այնպես էլ ջերմատներում։ Ֆերոմոնային թակարդները թույլ են տալիս ղեկավարել վնասակար միջատներին, չվնասելով մյուս օրգանիզմներին և շրջակա միջավայրին։ Շուրջ 4500 հեկտար մենք մորմազգի մշակաբույս ունենք մարզում, 870 հեկտարը մոտավորապես կարտոֆիլն է, որտեղ տեղադրվել է 260 մորմազգի մշակաբույսի թակարներ, ֆերոմոնային թակարներ և 1300 լոլիկի, պղպեղի և սմբուկի ֆերոմոնային թակարներ։ Վերջին տարիներին Արարատյան դաշտավայրում մորմազգիների ցեցը հանգիստ չի տալիս հողագործներին, կարտոֆիլի և լոլիկի վնասատուները աչքի են ընկնում արագ տարածման ունակությամբ և վնասակարությամբ։ Մի նրբություն կա, քանի որ ինքը հիմնականում թունաքիմիկատները սպասման ժամկետը բավականաչափ բարձր է, մենք գնում ենք նրան, որ միջև բերքի հասունանալը աշխատում ենք 7 օրը 1, 8 օրը 1 պայքարել, որ կարողանանք թրթուրի զարգացումը կանխել բերքահավաքի ժամանակ, խուսափելով դրանց օգտագործումից, հնարավորությամբ շատ քիչ։ Կարտոֆիլի ցեցը ամբողջ աշխարհում տարածված վնասատու է, ունի հարավ-ամերիկյան ծագում, բնական պայմաններում կարող է տալ 4-13 սերունդ, յուրաքանչյուր թիթեր կարող է միջև 200 ձու ձվադրել։ Ընդամենը 3 տարի առաջ մենք ունեինք կարտոֆիլի ցանկատարածքներ, որտեղ ամբողջ բերքը կորստի մատնվեց, որտեղ երբ ուշացվում է բերքահավաքը վաղած կարտոֆիլի հողի վրա, ճեղքեր են առաջանում և վեգետատիվ զանգվածը արդեն երբ ուրեմն չորանում է, այդ թիթեռները մուտք են գործում այդ ճեղքերից և կարտոֆիլի աչքերի վրա, պալարների աչքերի վրա ձվադրելով, հետագայում դուրս է գալիս թրթուրը, որը թափանցում է պալարի մեջ, կեղևի տակ, և դա արդեն պայմաններ է ստեղծում տարատեսակ սնկերի ու բակտերիաների թափանցման և զարգացման համար։ Ցեցերի բազմացման նպաստավոր պայմանները -4 աստիճան Ցելսիուսից մինչև 36 աստիճան Ցելսիուսն է, իսկ ավելի բարձր կամ ավելի ցածր ջերմաստիճանի դեպքում դրանք ոչնչանում են։ Շատ դժվար է որոշել վնասատուի դեմ պայքարի ճիշտ ժամկետները, որը շատ կարևոր է, որտեղ ավելի վաղ ժամկետում բուժումները արդյունք չեն կարող ունենալ, ուշացված բուժումները նույնպես անարդյունավետ են, հետևաբար պետք է ճիշտ
պահը գտնել եւ պայքար իրականացնել։ Ամեն տարի բույսերի վնասատուները եւ հիվանդությունները ոչնչացնում են աշխարհի պարենային կուլտուրաների պոտենցիալ բերքի 20-ից 25%-ը։ Հիվանդությունների հարուցիչները մի երկրից մյուսը չփոխանցելու համար կիրառվում են սահմանային կարանտինային միջոցառումներ։ Կարող են թափանցել ամերիկյան ուրեմն սպիտակ ճերմակաթիթեռը կարող է թափանցել, միջերկրածովան պտղաճանճը կարող է թափանցել, որոնք հիմնականում լինում են ցիտրուսային կուլտուրաներին, վտանգ են պատճառում ցիտրուսային կուլտուրաներին, բայց բավական է, որ նրանք թափանցեն մեր հանրապետություն եւ արդեն նրանք շատ արագ կարող են հարմարվել, ադապտացվել մեր հանրապետության պայմաններում եւ ինչու՞ չէ, նաեւ կարող են մեծ ռիսկեր պարունակել հատկապես մեր բրենդային պտղատու կուլտուրաների համար։ Գյուղատնտեսության նախարարության Սննդամ Թերքի Ամտանգության պետական ծառայության սահմանային հսկիշ կետերի ղեկավարներին հանձնարարական է տրվել Հայաստանի տարածքում բույսերի կարանտին ամտանգության բարձրացման եւ կարանտին վնասակար օրգանիզմների ներթափանցումը կանխարգելելու նպատակով Հայաստան բուսասանիտարական հսկողության ենթակա ապրանքների ներմուծման ժամանակ առանձնակի ուշադրություն դարձնել կարանտին վնասակար օրգանիզմների առկայությանը։ Սպառողները պարբերաբար ահազանգում են, որ լոլիկը կորցրել է երբեմնի համն ու հոտը եւ նրա որակական ատկանիշները չեն բավարարում։ Ավելի շատ բանջարեղենին է փոխվել, քան թե մրգերին։ Ամեն դեպքում ծառի վրայի պտուղները դեռ մնացել են այն համին, որը որ կար։ Իսկ բանջարեղենը շատ են պարարտացնում, միանշանակ վատն է։ Լոլիկը տեսնում են կարմիր է, բայց մեջը արդեն կտրելուց հետո կարելի է թափել այդ կարքի։ Կարելի է պատկերացնել, որ դա դրսից ներկվում է կոպիտ ասած թույներով, այդ առումով լավը չի իհարկե։ Լոլիկինը հա, մի տեսակ համագալի պամիդորներից, չգիտեմ, մնացածի ցլի չեմ զգացել։ Սա պայմանավորված է ոչ միայն նոր սորտերի կիրառմամբ, նաև որ ամենակարևորն է պարարտանյութերի կամ թունաքիմիկատների սխալ կամ չափից ավելի օգտագործումից։ Պարարտանյութերը, երբ որ միակողմանի են կիրառում, միայն ազոտական են կիրառում, բույսի քիմիական կազմը փոխվում է, եւ այդ քիմիական կազմի փոխվելու արդյունքում բերքի որակն է փոխվում, համային հատկանիշները փոխվում են։ Օրինակ դուք կարտոֆիլ եք առնում, լրիվ կտրելուց զգում եք, որ սա որակյալ չի լինի, որտեղ ֆոսֆորական կալմական պարարտանյութեր չեն կիրառում։ Միակողմանի ազոտական պարարտանյութերը միշտ բերում են բերքի որակի նվազման։ Նույնը կարող ենք ասել բանջարի վերաբերյալ, խաղողի վերաբերյալ, միակողմանի պարարտացումը բերում է բերքի որակի նվազման։ Հողօգտագործողները հաճախ չեն գիտակցում կամ տարբեր պատճառներով չեն սնուցում հողը շատ կարևոր միկրոէլեմենտներով, որոնն իր հերթին բերում է բերքի ոչ բավարար քանակի ու որակի ստացմանը։ Գյուղմթերքները հաճախ համային տարբերություն են դրսևորում կամ դրանցից դեղի համ է զգացվում։ Հաճախ թունաքիմիկատը նախատեսվածի փոխարեն հակառակ արդյունքն է տալիս, կարևոր է թունաքիմիկատների ճիշտ ժամանակին կիրառումը։ Թունաքիմիկատների պարարտանյութերի օգտագործման ուրեմն վերջնական արդյունքի ստացման անվտանգությունը հիմնականում կախված է սպասման ժամկետի պահպանման։ Այսինքն դա ինչ է իրենից ենթադրում, դա ենթադրում է, որ անպայման պետք է պահպանվի բերքահավաքից առաջ վերջի սրսկման կամ սնուցման ժամկետը։ Այսինքն եթե տված է, որ այդ թունաքիմիկատը ընդունենք թույլատրվում է սպասման ժամկետը 15 օր է, այսինքն բերկա հավաքից 15 օր առաջ պետք է սրսկվի, այսինքն եթե 5 օր առաջ կամ 3 օր առաջ սրսկվեց, այնտեղ բնականաբար տվյալ պեստիցիդի մնացորդային քանակությունը կգերազանցի նորմային։ Թունաքիմիկատների ճշգրիտ չափականակների եւ ժամկետների ու ագրոտեխնիկական կանոնների պահպանման համար հողօգտագործողներին որպես օգնական խորհրդատու եւ բույսերի պաշտպանության միջոցառումները բանի մաց կազմակերպելու համար տպագրվել է տեղեկագիրք։ Բաժանել ենք արդեն մեր գյուղատնտեսական տնտեսություններին, հիմնականում ֆերմերներին, եւ արձագանք արդեն ունենք, որ մարդիկ արդեն ներկայացնում են, որ նշված տեղեկագրքով աշխատելուց արդեն մենք ավելի լավ արդյունք ենք ստանում, քանի որ ճիշտ արդեն գիտենք ճիշտ չափականակը որն է, գիտենք որ վնասատուի դեմ ինչ ժամկետում, ինչ դոզայով, ինչ թունաքիմիկատ օգտագործենք, դա եւ տնտեսապես է ավելի արդյունավետ, ինչպես նաեւ ավելի անվտանգ բուսական ծակման մթերք է ստացվում։ Բարձր և կայուն բերք ստանալու համար կարևոր նշանակություն ունի պարարտանյութերի կիրառումը։ Ինչպես ասում են, ամենից չափի մեջ է գեղեցիկ այս դեպքում հայկական հողի վրա աճող բերք և բարիքի համն ու որակը ամենաուղիղ կապն ունեն ինչպես պարարտանյութերի, այնպես էլ անհրաժեշտ թունաքիմիկատների չափավոր օգտագործման հետ։